հարգելի Ֆորումի հարգելի նախաձեռնություն, հարգելի գործընկերներ, ցանկանում եմ կարևորել այս նախաձեռնությունը, հատկապես որ այն արդեն նաև լավ ավանդույթ կարող է դառնալ Արցախում քննարկել միջկուսակցական ձևաչափով Արցախին եւ Արցախյան հիմնադրամին վերաբերող խնդիրները, հանրապետական արդեն նման 3 ձևաչափերով նախաձեռնություն ցուցաբերել է միջկուսակցական դաշտում եւ կարծում եմ, որ այս աշխատանքները անպայման իրենց հետևանքները, իրենց ազդեցությունը թողնելու են Հայաստանի քաղաքական դեմոկրատիա, որովհետեւ իրոք մեզանում ցավոք բացակայում է կառուցողական այն միջավայրը, բացակայել է եւ չգիտեմ արդյոք ապագայում ինչպես ստացվի դրա ձևավորումը, բայց մինչեւ այսօր բացակայել է կառուցողական այն քննարկումների դաշտը, որոնք գոնե համազգային խնդիրների առումով պետք է քաղաքական միտքը դարձնել, դրանք ենթակա ոչ դժվարներ, դրա համար իրավական պայմանագրային դաշտ, կողմ դեմ տեսակետներ, կարծիքներ եւ իհարկե գործընթաց, որը առանց որի քաղաքականությունը ուղղակի չի իրականացվում։ Անկեղծ ելույթների հիմքում դրված է այդ բավականին հետաքրքիր առաջարկներ։ Պետք է ասեմ, որ դաշնակցության հետևողականությունը այս առումով եւս ողջունելի է, նախկինում էլ ազգային ժողովում իր առաջարկը դաշնակցության խմբակցության կողմից ներկայացված անպատասխան փաստաթուղթը քննարկել նախագծի տեսքով, եւ այն ժամանակ մենք եկել ենք այն դաբիային վերաբերում է ռազմաքաղաքական դաշինքի պայմանագրի կնքմանը, այսօր կարծես թե հարցերի շրջանակը իրավապայմանագրային դաշտ ձևավորելու ավելի ընդլայնված է եւ ավելի ողջամիտ կլինի տարանջատել դրանք ըստ ոլորտների եւ յուրաքանչյուրի համար դիտարկել հնարավորությունը, նպատակահարմարությունը։ Չի կարող կրթության ոլորտին վերաբերող խնդիրը եւ ռազմաքաղաքական ոլորտին վերաբերող խնդիրը նույն տեսակարարը կշիռն ունենան կամ նույն միջազգային ազդեցություն ունենան կամ նմանատիպ կամ հավասարազոր հետևանքներ ունենան, եւ այս առումով եթե հաջողվի այսօր հրճակագրով ստարտ տալ մի կարևոր գործընթացի եւ հետագայում ծնվեն արդեն մասնագետների եւ քաղաքական գործիչների կողմից ծնվեն փաստաթղթեր, նախագծեր, տարբեր հարցեր կարգավորող իրավունքների դաշտում, սոցիալական խնդիրների դաշտում, կրթության, մշակույթի, դիներ, որոնք որ մենք նպատակահարմար կհամարենք դրա համար ունենալ իրավական հիմքեր, իրավական համապատասխան փաստաթուղթ չստացվի, մի կողմից էլ որ անում ենք մի բան, զուտ ինչ-որ մի բան անելու համար, արդյունքում պարզվի, որ առանց դրա էլ լավ կարգավորվում է կամ առանց դրա էլ մեկ-ամեկ չունենք այն հսկայական ռեսուրսները, որը այսօր բավարարեն մեր ցանկությունները, ուղղակի թուղթ ենք ստորագրել, բայց մնացել ենք այդ թղթի առջև նստած, որովհետև չկան, այսպես ասած, մեր ցանկությունները իրականում բավարարող այդ ռեսուրսները։ Յուրաքանչյուր ժամանակահատված իրան ընդելադրում, այսօր հետադարձ հայացք նայել ասել այն ախկինում Արցախի հարցում այսպես այնպես սխալ եմ համարում, որովհետև գոնե մեր իշխանության տարիներին որևէ մեկը չի կարող հիմնավոր կերպով այսպես մեղադրել Արցախի անվտանգության եւ արտաքին քաղաքականության ուղղված մեր գործունեությունը, դրան ուղղակի դրա դիմաց կդրվեն բազմաթիվ ծանրակշիռ փաստարկներ եւ դրանով զրույցը կավարտվի։ Ինչ վերաբերում է նախաձեռնության շարունակականության, ես կարծում եմ, որ մենք պետք է, ինչպես արդեն ասացի, բաժանենք ըստ կարևորության, ըստ ուղղությունների եւ ըստ հնարավորությունների։ Այն հարցադրումը, թե ինչի է Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող զինվորը Արցախի սահմանները պաշտպանում, Արցախի Հանրապետության, ես կարծում եմ, շատ արհեստական հարցադրում է։ Իմ ամբողջ քաղաքական գործունեության ընթացքում արտաքին ֆրոնտում չի եղել մի ֆրանսիացի, ամերիկացի, ռուս, ճապոնացի կամ չինացի, որ ինձ այդ հարցը տար։ Այդ հարցը որքան տարօրինակամիշտ բարձացվել է Ադրբեջանի կողմից եւ որոշ հայերի կողմից։ Այս առումով մենք պետք է կարողանանք շատ նուրբ գտնվել, եւ մենք դեմ չենք եղել ռազմաքաղաքական դաշինքին, եւ ինչպես գիտեք 2016 թվականի ապրիլյան մարտական գործողությունների ընց երկրորդ օր այդ հանձնարարությունը պետության ղեկավարի կողմից ստացել է արտաքին գերատեսչությունը, բայց ինչպես ասում են, քաղաքականությունը նաև իր նպատակահարմարություններն ունի, իր առաջնահերթություններն ունի, եւ մեր զինանոցում մենք միշտ պետք է պահենք բոլոր այդ փաստաթղթերը եւ ոչ միայն ռազմաքաղաքական համագործակցություն, այլ բոլոր ուղություններով պատրաստենք, ձևավորենք փաստաթղթեր, եւ ըստ ժամանակի, ըստ նպատակահարմարության
դրանք կիրառենք։ Դա կարող է լինել միջկառավարական փաստաթուղթ, ինչ որ մի ոլորտը կարգավորող, դա կարող է լինել, չգիտեմ, միջգերատեսչական փաստաթուղթ, ըստ հարցի գլոբալության եւ միջազգային հնչելիության անհրաժեշտության, այո, ինչու՞ չէ, միջև նաեւ միջպետական մակարդակ վավերացման գործընթացներ ենթադրող։ Սա, ինչպես ասում են, քաղաքականությունն է, ամեն ինչ էլ հնարավոր է, ամեն ինչ էլ հնարավորի արվեստ է, բայց յուրաքանչյուրս պետք է համոզված լինենք, որ Արցախի հարցում սակրավորի քաղաքականություն չենք վարելու։ Շնորհակալություն։